Հա, հա, որդցուկ, վարի լույս։ Հանգիստ, հանգիստ։ Հա, հա, հա։ Ուր ես վազում, ոչ ոք չկա։ Զաբել, անցի, որ ես էլ անցնեմ ու չընկնեմ։ Տեսնում ես, ինչ վտանգավոր ա, Զաբել, մի բրդի։ Զաբել, ուրախությունից շորերս էր արդեն ճղճղում։ Հա, ջուր խմեք ու խելոք նստեք։ Որդցուկն էլ արդեն սովորել թաթով ա անում, իբր տուր։ Գալուց երկար ճանապարհով եկա, որովհետև պատուհանից նկատել էի նիհարիկին, բայց մինչև իջա արդեն չկա, շատ գերակտիվ ա։ Նայում ես, կա, իջնում ես, վազում այս կողմ, այն կողմ։ Հույս ունենամ գնալուց կտեսնեմ, որովհետև ճիճվաթափի դեղ եմ վերցրել, որպեսզի խմացնեմ։ Տեսնենք ինչ կլինի, եթե չէ, հետո օրվա մեջ պետք է տեսնեմ, փորձեմ խմացնել։ Դուք կերեք, սիրուններս, այսպես լավ։ Ես մտնեմ փիսիկների մոտ գամ, լավ։ Պուպուշս։ Գժուկ։ Հա, մուլտիկ, ասա։ Հեն, մուլտիկ։ Ի՞նչ ա։ Է, հա, հիմա փորձեմ մտնել։ Դե գնա, գնա, Լունտիկը գնաց։ Գնա, սիրունս, դու էլ անցի։ Հա, վազեք, վազի, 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 փախի, թռչի։ Կերեք ու լավ մնացեք, սիրուններս։ Տեսնենք ինչ ա լինում վերջ։ Գնացի, Ավրորա ջան։ Լավ պահի քեզ։ Պուպուշս։ Հաջողություն, պուպուշներս։ Նա որ մեկն ա, վախկոտն ա, թե նիհարն ա։ Արի հələ։ Արի տեսնեմ, թե վախկոտ ես, կեր տամ, թե նիհար ես։ Նաև դեղը խմացնեմ, չէ, վախկոտն ա, նիհարն ըլներ, հիմա վազել էր։ Հենա վերևն եմ դրե, գնա կեր վախկոտ։ Է, գնա, լավ։ Ես հեռացա, ինքը գնացել ա և ուտում ա։ Հա, այսպես են կերակրում վախկոտներին, դնում եմ, ցույց եմ տալիս, հեռանում եմ, որ կարողանան գնան ուտեն։ Այ, դուք ոնց եք գալիս ինձ գտնում, այ մենակ թե դա չեմ հասկանում։ Արի, արի վախկոտ պոչդ կտրած։ Հա, դու վախկոտ էգն էիր, ոնց որ պոչը կտրածը չէիր կեր։ Ով չգիտեմ, ինչ որ մեկը էլ ինձ նկատեց, գտավ ու վազում, հա։ Ի՞նչ ա, ի՞նչ ա։ Հասկացա, լավ, մի կոտորի քեզ հիմա։ Արի, արի, էս անկյունում տա, արի։ Դե կեր, դու կեր, ես գնացի։ Հանգիստ, մի վախեցի։ Լավ, վերջ։ Հաջողություն։ Ահա։ Կուչ եկած քնել էիք, գլուխը դրել էիր, կուչ էիր եկել։ Արի տեսնեմ հələ, ուր են մնացածը, վախկոտ ջան, ուր են։ Ահա, ամեն մեկը մի անկյունում կուչ ա եկել։ Բա էն վախկոտը ուր ա։ Հեն։ Ուր ա։ Ոտիկը տեսնենք, չի էլ թողնում մոտիկանա, նայենք ոտիկն ինչ ա եղել։ Լավ, երևի հեսա կգա։ Գնացինք։ Արջուկ ջան, հասկացա, հերիք ա, մատիկներս տես, արի սպիտակ։ Վազի, վազի ներս, վազի ներս, տեսնենք ինչ կա ներսում։ Անցի, անցի սիրունս, ինչ վախկոտ, դե լավ։ Եկեք, ես անցնեմ նոր դուք։ Հա, եկար։ Արի տեսնեմ, արի տեսնեմ ոտիկը ոնց, ախր ես նայում եմ, ոչ ուռած ա, ոչ մի բան չի երևում ոտիկ։ Չի էլ թողնում շոշափեմ, որ նայեմ։ Շատ այսքան եմ կարողանում նայել, բայց կարծես թե ոչ մի բան չկա։ Այսպես բարձր ա պահում, չնայած երբեմն որ ուզում դնում ա, փորձեմ դիպչել, մի հատ տեսնեմ էլի, բացեմ։ Մինչև լցրեցի ջուրը, արդեն բոլորի մոտ վերջացել էր կերը, երկրորդ անգամ ավելացրեցի։ Մոտավորապես մեծ տոպրակով գալիս եմ այստեղ, մինչև հասնում եմ այստեղ և իրենց կերակրում եմ, տոպրակը ամբողջովին դատարկվում է ու դատարկ տոպրակով գնում եմ ավտոտնակ, գումարած նաև այնտեղի կենդանիները։ Արտաքնապես ոտքից ոչինչ չերևաց, չի թողնում մոտենալ, վախկոտ կենդանի է, չգիտեմ։ Վերջացավ։ Հեսա մի քիչ էլ կա, սա էլ բաժանեմ ու գնամ։ Հույս ունենամ կկշտանաք, չգիտեմ։ Այսօր ուրիշ տեղից նորից կեր եմ ուզել ու ընդհանրապես չգիտեմ առհասարակ ես ոնց եմ հասցնում։ Խնդրում եմ, աջակցեք։ Շատ կարևոր է յուրաքանչյուրի աջակցությունը, ոչ թե խոսքով, այլ նաև օգնությամբ, կերով կամ ֆինանսական աջակցությամբ։ Ցանկության դեպքում, հավատացեք, տարբերակներ միշտ լինում են բոլոր տեղերից, աշխարհի ցանկացած անկյունից։ Մի եղեք անտարբեր, խնդրում եմ։ Հաջողություն, սիրուններս, կերեք, դիմացեք, զգույշ եղեք, փորձանքներից հեռու եղեք։ Հաջողություն։ Շներ բոլորը խնդիրներով, վախկոտ, կերի պակասություն։ Այնքան շատ են խնդիրները, որ անգամ չեմ ուզում խոսել այդ մասին։ Լավ եղեք։ Հիսուններ, մի վազեք ճանապարհը, հասեք շունիկների մոտ, անցեք, ձեր տեղը գալիս է։ Վայ։ Անցի։ Անցեք, հեսա, այստեղից մյուսներն էլ են վազում։ Օ, դիմացից եկան, եկան։ Հայացքներով։ Թողեք հիմա անցնեմ, որ ձեզ չվնասեմ։ Մի կերպ անցա, որ ոտքս չդնեմ ձեր թաթիկների վրա, նուրբ սիրուն։ Չի կարելի։ Այդպես ընկնում եք ոտքերիս տակ, այ գժեր։ Կերեք, առանց ձեզ կերակրելու ես կարող եմ այս կողմով անցնել, իհարկե ոչ։ Ես չեմ հասկանում նույնիսկ այն մարդկանց, որոնք բաժանվում են շնասերների և կատվասերների ու սկսում են չհետևել քեզ, որովհետև դու սկսում ես շուն կերակրել կամ հակառակը։ Ինձ համար բոլորն էլ կենդանի են, անմեղ, փիսիկներն իրենց տեսակի մեջ, շունիկներն իրենց։ Ու կերակրում եմ բոլորին, նույնքան փիսիկ եմ կերակրում այս պահին, որքան շուն։ Հա, վազում ես ինչ։ Ձեր մասին հրապարակում արեցի, ոչ մի արձագանք, արի փիսիկներն են այնտեղ, վազեցիր այն կնոջ հետևից, որ աղբ էր թափում, էն էլ տեսար ինձ ու միանգամից իմ հետևից, արի։ Հեն, պուճուրա, բան չասես հանկարծ, պուճուրա։ Հա, արդեն ճանաչում ես։ Պուճուրների սովորությունն ա, մեծ շուն են տեսնում, պառկում են, իբր փոքր ենք, մեզ ոչինչ չանեք։ Արի, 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 լավ, արի։ Դու էլ արի, հիմա կեր չկա, դատարկ ա, լրիվ դատարկ ա մոտս, եկեք այն կողմ, որ տամ։ Արդեն ղժղժոցները լսվում ա, արի, արի, 1, 2, 3, 4։ Հա, հասկի, իջի ներքև ընկերուհուդ հետ, ուր գնաց այն սպիտակը երկուսով։ Էս քեզ, էս քեզ, էս քեզ, էս քեզ։ Քանի տեղ եմ լցնում, որպեսզի գնացեք հանգիստ կերեք։ Արի պուճուր։ Դու էստեղ, եթե թողեն իհարկե։ Հանգիստ։ Հասկի մի կոտորի քեզ, հենա։ Այսպես մի քանի տեղեր եմ լցնում, որպեսզի բոլորը ուտեն։ Հասկի, հեյք հա քեզ կոտորես, իջի։ Ընդամենը երեքշաբթի էր այս պարկը բերել էին ու տեսեք արդեն տակի մի փոքր հատված ա մնացել, դրա համար այսօր պետք ա գնեմ կեր, պատվիրել եմ 3 պարկ կեր, չգիտեմ արդեն ինչպես եմ վճարում, ինչ եմ անում, բայց չկերակրել չեմ կարող։ Խնդրում եմ չլինել անտարբեր։ Ասի չէ, հասկին հասել ա, որովհետև ձայնը չէր լսվում արդեն, ընկերուհին էլ։ Արի դու էլ։ Արի էստեղ։ Սիրուն։ Ի, թողես փոքրն ուտի, դու ինչ ես։ Արի։ Վաշ։ Հեսա, էս բոլորը հասկին ու ընկերուհին չեն ուտելու, դու էլ արի։ Արի էստեղ էլ է։ Արի ստեղ։ Արի հեսա, կեր։ Արի։ Կեր, ոչ ոք քեզ ոչինչ չի ասում, հանգիստ կեր։ Հասկի, թող ուտի, վերջ։ Հասկի, էս ինչ մի բոլոր պուպուշ, դու այնտեղ, դու այնտեղ, էս կողմի վրա տամ։ Այսպես կերա որ լցնում եմ, որպեսզի բոլոր սպասողները ուտեն ու ոչ ոք չմնա առանց ուտելիքի։ Արի, արի։ Դե խելոք կերեք առանց կռիվ անելու։ Հա, մի հոգին է վերևն ա սպասում։ Այ էսպես։ Դուք հաշվեք քանակը, միայն տեսանյութում հայտնված իհարկե։ Ես գիտեի, որ դու այստեղ ես սպասում։ Է, պուճուր։ Քեզ որտեղ հարմարացնեմ, որ ոչ ոքի չխանգարես ու մարդիկ էլ հանգիստ թողնեն։ Լավ, դու այստեղ կեր, ես փոքրինը հարմարացնեմ ու վազեմ։ Այս փոքրները ուտելուց բացի վազում են հետևիցս, ինչը խնդիր է առաջացնում։ Կերը լցնում եմ, թողնում, նորից վազում են հետևիցս։ Մի վազի, կեր, ընդամենը կեր։ Ինքը քեզ բան չի ասում, կարևորը, կեր։ Լավ, էլի ինչ եք ուզում ինձանից։ Վերջացրեք։ Երկու, երկու։ Եկեք այստեղ կեր եմ լցնում ու գնամ։ Մի հատ հետևիցս եկել եք, վերջ։ Քուրիկդ ուտում ա, դու էլ կեր։ Ու իմ հետևից չես գալի, վերջ ասեցի։ Մնում էր հետևիցս գայիք ու խնդիրներ ստեղծեիք շենքում։ Կերակրում եմ, էլի խնդրում եմ, մի եկեք։